Հայաստանի Հանրապետության անկախության օրվան, Խաչանան քաղաքի հիմնադրման 60 ամյակի եւ Զանգեզուրի պղնձամոլի տնային կոմբինատի մշակույթի տան բացման պաշտոնական արարողությանը նվիրված հանդիսավոր նիստի շրջանակներում մեր ողջունենք են խմում բոլոր ներկաներին, Խաչարանցիներին եւ Խաչարան ժամանած հյուրերին։ Մեզ համար այսօր կրկնակի տոն է, քանի որ Խաչարան քաղաքի տոնը, որ ավանդաբար նշվում է օգոստոսի 21-ին, կտոնենք այսօր մեկնարկելով տոնական միջոցառումներ այս վերահաշուկ դալիճից։ Աներկելի ճշմարտություն է, որ Խաչարան քաղաքի ու մեր կոմբինատի միասնական անկոտրում կամքը ու մեր ամենօրյա կրկնաջան աշխատանքը տասնամյակներ շարունակ եղել են, կան եւ վստահորեն լինելու են մեր հայրենիքի կայունության կարևորագույն հենասյուներից մեկը։ Ваш город всего лишь на 5 лет старше города Жодино, но он также важен для страны, для жителей, для работников, так же как и в Жодино-Белаз.